Ռուբեն Հայրապետյանը կուսակցության որոշումն է կատարում, չի առաջադրելու իր թեկնածությունը, նա խնդրում է միայն ֆուտբոլը, սակայն քաղաքականությամբ կզբաղվի, եթե ժամանակ ունենա, իսկ առաջիկա ընտրություններում կունենա, օգնելու է կուսակիցներին։ Մասիվում, Զեյթունում, Կենտրոնում, ամենտեղ, ինչ հնարավորություն ունեմ իմ կուսակցության համար անելու եմ։ Տխուր, իրավիճակն այս մեկ բառով է գնահատում Տիգրան Կարապետյանը։ Այդ տխրությունը փորձելու փոքրինչ փարատել իր թեկնածությամբ, առաջադրվելու է մեծամասնականով։ Այդ կեղծիկը, այդ պղծումը, հասկանում եք, հոգնել է, ժողովուրդը հոգնել է, ժողովրդի մակրությունն է ցանկանում։ Այս հոգևոր պահանջն էլ պատրաստ է կատարել, իսկ համամասնական ճակատում նրա ղեկավարած կուսակցությունը պահպանելու է չեզոքություն, չի մասնակցելու ու չի հարելու որևէ այլ ուժի։ Ազգային համաձայնություն կուսակցությունը կմասնակցի, բայց չի առաջադրվի, այսինքն բոլոր քայլերը կանեն, կհանդիպեն մարդկանց, կփորձեն կողմնորոշել, բացի վերջինից, ձայն չեն ակնկալի։ Մենք մասնակցելու ենք ընտրություններին, ինչպես ասում են, առանց մանդատի ակնկալիքի։ Մեկ այլ տարբերակ, Սուրեն Սուրենյանցը ընտրելու է ՀԱԿ-ին, ըստ էության չընտրելով այդ ուժը, այսինքն Արամ Սարգսյանին կողմ է, կամովին ընտրում է նրան, ակամա ՀԱԿ-ին։ Անձամբ չի առաջադրվելու, թեև ասում է առաջարկներ եղել են, տրամադրությունը նախընտրական չէ։ Հուսահատված, թե իշխանությունն ու դիմությունը հուսահատված լինեն, ես շատ բարձր տրամադրության մեջ եմ։ Աշոտ Մանուչարյանն այս ընտրություններին այս տեսքով չի մասնակցի։ Ընդհանրապես իր սերնդից սպասելիքները սպառել է, հույսը երիտասարդներն են։ Մենք ունենք այսօր երիտասարդների ապստամբությունը, ընդդեմ կյանքը առևտրի վերացելու։ Մանուչարյանը իր երիտասարդ տարիներից հիշում է սեղմած բռունցքներն ու ակնկալում ազգային նոր զարթոնք։